Maisian Yeratoni Arthiv Ostikanutyan Mashtotsi veteranere maisi 12-in aitselecin Mari Izmirliani anvan mankatun. Nranq shorjetsin mankatanne tsanotatsan kentsagayin paymannerin u yerexaneri arodyayin. Ostikanutyan veteraneri aitsi kapaktsyamb yerexanere kazmakerpelein kank piti linenk u der shatanank khoragrov hayrenasirakan mijotsarum. Mankatan sanere yerketsin khrogti yerker yev artasanetsin Hayastanin, Artsakhin yev hay zinvorin nvirvats banastegtsutyunner. Ostikanutyan veteranere shnorhav Vorbesc mancatan sanerin, maisian hahtanakneri kapaktsyamb yev nverner hanznetsin nranց. Ելույթ ունեցավ mancatan tnoren Hasmik Mkrtchyanը, որը շնորհակալություն հայտնեց ոստիկանության վետերաններին տոնակարներն իրենց հետ անցկացնելու ու ջերմ վերաբերմունքի համար. Տոնական միջոցառման ավարտին երեխաները ոստիկանության վետերաններին նվիրեցին իրենց պատրաստած հուշանվերները. Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի մայիսի 12-ից 15-ը հանրապետությունում արձանագրվել է սպանության փորձի եւ ավազակային հարձակման մեկական դեպք, որոնք բացահայտվել են։ Արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 27 դեպքից բացահայտվել է 22-ը։ Արձանագրվել է թմրամիջոցի հայտնաբերման 11 դեպք։ Բացահայտվել է գողության 28, խարդախության 15, հարկերից խուսափելու 2, գույքի դիտավորությամբ ոչնչացման եւ խուլիգանության մեկական դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու 1 եւ գողության 8 դեպք։ Անցած 3 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 18 պատահար, ինչի հետևանքով 2 մարդ զոհվել է, 27-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ճանապարհային ոստիկանությունը շարունակում է ուժեղացված ծառայությունը Երևան մտնող ճանապարհահատվածներում եւ մայրաքաղաքում։ Մայիսի 8-ից 14-ը Երևան քաղաքում իրականացված ծառայության ընթացքում ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության առաջին սպայական գումարտակի ծառայողների կողմից ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածք է տեղափոխվել 147 տրանսպորտային միջոց, որից 4-ի խլացուցիչն առանց համապատասխան թույլտվության վերասարքավորված է եղել բարձր ձայնով երթևեկելու համար, 70-ի վարորդները մեքենան վարել են ոչ ստապ վիճակում, իսկ 74 վարորդի նկատմամբ վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն է կազմվել համապատասխան փաստաթղթեր չունենալու և այլ խախտումների համար։ Մարզերում մայիսի 8-ից 14-ը ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության երկրորդ սպայական գումարտակի ծառայողների կողմից իրականացված ուժեղացված ծառայության ընթացքում ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածք է տեղափոխվել 82 տրանսպորտային միջոց, որից 2-ի համարանիշերը եղել է փոխարինված, 77-ի վարորդները մեքենան վարել են ոչ ստապ վիճակում, 107 վարորդի նկատմամբ վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն է կազմվել մեքենան թաղանթապատվածող մապակիով վարելու, իսկ 38 վարորդի ժամկետնան ծապապ պայմանագրով երթևեկելու և այլ խախտումների համար։ Անհայտ անձինք Երևանի Նարդոսի փողոցում մի քաղաքացու ցապշտակել են ձեռքի պայուսակը, որի մեջ եղել է 67,000 դրամ։ Ոստիկանության Էրեբունու բաժնի ծառայողների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ պարզվեց, որ հանցագործությունը հնարավոր է կատարած լինի Նոր Խարբերթի բնակիչ 1971 թվականին ծնված Վարդան Մուրադյանը։ Անմիջապես ճշտվեց Մուրադյանի գտնվելու վայրն ու կողոպուտը կատարելու կասկածանքով նա բերման ենթարկվեց ոստիկանության Էրեբունու բաժին։ Վարդան Մուրադյանի տան խուզարկությամբ հայտնաբերվել են դրամապանակներ։ Ոստիկանները կասկածներ ունեն, որ դրանք հափշտակված են։ Իրենց դրամապանակները ճանաչողները կարող են դիմել ոստիկանության մոտակա կամ Էրեբունու բաժին կամ զանգահարել 102 010 45202 098 95099 հեռախոսահամարներով։ Տեսագրությունում երևում է, որ մի տղամարդ մտնում է Երևանում գործող դեղատներից մեկը, հրում աշխատակցուհուն ու բաց հայտ հափշտակում դեղատան դրամապանակը։ Կողոպուտի փաստով հարուցվել է քրեական գործ։ Տեսագրությունում երևացող անձի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության կենտրոնական կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 010 53 0202 հեռախոսահամարներով։